Ղարաբաղի մշակութային ժառանգություն։ Խարի բülbül երաշտական փառատոն։ Մշակույթի նախարարության կողմից իրականացվող Շուշայի մշակույթի մարգարիտներ նախագիծը շարունակվում է տարբեր շնորհանդեսներով։ Շուշայի տարվան նվիրված ադրբիջանական երաժշտության տաճար Շուշա բաժնի հաջորդ շնորհանդեսը նվիրված է Խարի բülbül միջազգային երաժշտական փառատոնին։ Խարի բülbül միջազգային երաժշտական փառատոնը Շուշայում անցկացվել է 1989 թվականից, կապված հայտնի երգիչ Սեյիդ Շուշինսկու 100 ամյակի հետ։ Միջոցառումը կազմակերպվել էր նույն տարվա մայիսին Շուշայում, Խարի բülbül-ի ծաղկման ժամանակ։ Տեղի կատարողների հետ միասին առաջին փառատոնին մասնակցել են երաժշտական խմբեր նախկին խորհրդային հանրապետություններից՝ Ղրստանից, Ղազախստանից, Ռուսաստանից, Լիտվայից և Բելարուսից։ 1990 թվականին Խարի բülbül փառատոն ստացավ միջազգային կարգավիճակ։ Երկրորդ փառատոնին Միութենական Հանրապետությունների հետ միասին մասնակցել են ներկայացուցիչներ Ճապոնիայից, Միացյալ Նահանգներից, Թուրքիայից, Գերմանիայից, Իսրայելից, Նեդերլանդներից, Իտալիայից, Իսպանիայից, Ավստրիայից և Աֆղանստանից։ Երրորդ փառատոնը կազմակերպվել է 1991 թվականին։ Միջոցառմանը մասնակցել են շուրջ 300 մարդ 25 երկրից։ 1990-91 թվականներին փառատոնի եզրափակիչ համերգները կազմակերպվել են Բաքվի Հանրապետական պալատում։ Չորրորդ փառատոնը պետք է սկսվեր 1992 թվականի մայիսի 15-ին և պետք է լիներ երբևէ անցկացված ամենադիտարժանը։ Սպասվում էր, որ կմասնակցի 500 մարդ ավելի քան 30 երկրներից։ Սակայն այդ տարվա մայիսի 8-ին Շուշա քաղաքը օկուպացվեց Հայաստանի ռազմական միավորումների կողմից։ Այդ տարի Շուշայում հնարավոր չեղավ կազմակերպել Խարի բülbül երաժշտական փառատոնը։ Փառատոնը կարճ ժամանակում անցկացվեց Աղդամ քաղաքում Իմարիետ համալիրում։ Շուշան ստիպված էր երկար տարիներ սպասել իր ավանդական տոնական օրերին վերադառնալու համար։ 44 օրյա հայրենական պատերազմում մեր տարածքային ամբողջականության վերականգնումից և Շուշա քաղաքի ազատագրումից հետո 2021 թվականի մայիսի 12-ից 13-ը կրկին կազմակերպվեց Խարի բülbül փառատոնը։ 29 տարի անց Ադրբիջանի մշակութային մայրաքաղաքը կրկին ընդունեց իր հարազատներին ու հյուրերին։ Ադրբիջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևը, առաջին տիկին Մեհրիբան Ալիևան, դուստրերը Լեյլա Ալիևան ու Արզու Ալիևան մասնակցել են Շուշայում անցկացվող Խարի բülbül երաժշտական փառատոնին։ Միջոցառմանը մասնակցել են պետական և կառավարության պաշտոնյաներ, մշակույթի, գրականության և գիտության գործիչներ։ Փառատոնին ելույթ են ունեցել Ադրբիջանում ապրող տարբեր ազգերի երաժշտական խմբեր։ Ներկայացվել է ժողովրդական և դասական երաժշտության հարուստ ու հետաքրքիր ծրագիր։ Ադրբիջանական բանակի աննախադեպ սխրանքի շնորհիվ ազատագրված Շուշայի ամեն միթիս հողն ու զառիթափ ժայռերը պարուրվեցին Բայաթի Շիրազ Մուղամի ձայնով։ Անկասկած, մեր բերդաքաղաքի շրջադարձը դեռ առջևում է։ Խարի բülbül երաժշտական փառատոնն այդ ուրախ օրերի ուրախալի լուրն է։ Խարի բülbül երկրորդ փառատոնը անցկացվեց ազատ Շուշայում մայիսի 12-ից 14-ը։ Վերնագիր Ղարաբաղի մշակութային ժառանգություն, CBC FM-ի և Ադրբեջանի մշակութային նախարարության համատեղ նախագիծ։